Միջազգային ժողովում շարունակվում էր հանձնաժողովների նախագահների ընտրությունը, միջանցքներում թեժ քննարկումներ էին ծավալվել Եվրամիություն թե ԵԱՏՄ ընտրության հարցերի շուրջ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Վոլոդիա Հակոբյանը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձավ ուժեղ Հայաստան խմբակցությանը, բաժին հասած եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի ղեկավարի պաշտոնին։ Եվրոինտեգրման հանձնաժողովը թողնելու մասով մենք չենք թողել, գիտեք, որ Տոնտի Պանաձևով է տեղի ունենում ընտրությունը, մենք երկու առաջնահերթությունների մեջ մտել է, բայց հերթը չի ասել եւ ընդդիմությունը վերցրել է, իր հերթին վերցրել է, մենք չենք հասցրել ուղղակի վերցնել, որևէ միտում չի եղել կամ որևէ պայմանավորվածություն չի եղել։ Հանձնաժողովի ընտրության վերաբերյալ ուժեղ Հայաստան խմբակցության падգամավոր Հայկ Ֆարմանյանն էլ նշեց, որ պաշտոնները չեն վերցնում հենց այնպես։ Եթե ընտրել են, ապա պետք է ակտիվ խորհրդարանական գործունեությամբ զբաղվեն։ Իսկ այն մեղադրանքներին, թե խմբակցությունը ռուսամետ հայացքներ ունի եւ այսպիսով հնարավոր է լարվեն հարաբերությունները Եվրամիության հետ, Ֆարմանյանը ընդգծեց, որևէ երկրի հանդեպ չի կարելի լինել հակա։ Պետք է բոլոր դեպքերում հավասարակշռություն ապահովել, գիտակցելով, որ առաջնայինը տնտեսական խաղաղությունն է։ Սրանով նաեւ մենք ընդգծում ենք մեր անաչառությունը, մեր հայամետ լինելը։ Մենք իրավունք չունենք մեզ թույլ տալու այնպիսի քաղաքականություն, որով կխաթարվի, այն բառով ասեմ, տնտեսական խաղաղությունը Հայաստանի Հանրապետության։ Մի կողմ թողնենք այդ սեփականության իրավունքի ոտնահարում եւ այլն, այսօր փաստային է, որ արտանողներ ունեն լրջագույն խնդիրներ, որը դեռևս չի լուծվում եւ ճգնաժամ ավելի է խորանում կարծիք։ Եվրամիության ստանդարտները լավն են, իսկ Հայաստանի հնարավոր անդամակցությունը բարեփոխումների գործընթաց է։ Այս մասին էլ նշեց ԿՊԱ-ական падգամավոր Սարգիս Խանդանյանը, ընդգծելով, որ այն առաջին հերթին շահեկան է լինելու հայ տնտեսվարողների համար։ Տնտեսվարողներ, որոնք խնդիրների են բախվում Ռուսաստան արտահանումների հետ, իրենք այս process-ը նաև հնարավորություն է մեր տնտեսվարողների համար համապատասխանեցնել իրենց ստանդարտները եվրոպական շուկաների համար եւ ունենալ ալտերնատիվներ։ Ըստ Խանդանյանի, երկրների միջև կարևոր է բարիդրացիական հարաբերությունների պահպանումը, քանի որ փոխգործակցությունն ուղղված է բոլոր կողմերի զարգացմանը։ Լուիզա Սարգսյան, Հորիզոն։